Գիտական միտք, կանացի նրբանկատություն, հայրենանվեր աշխատանք։ Հայաստանի Հանրապետության Պետական Կառավարման Ակադեմիայի գիտական աշխատանքների գծով պրոռեկտոր Գայանե Հարությունյան։ Կին գիտնական, ում հաջողվել է համատեղել հետազոտական և դասախոսական աշխատանքը, հասարակական և վարչարարական գործունեությունը։ Պաշտպանության նախարարության Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանի ռազմավարական խաղերի և մոդելավորման խմբի գիտնական վերլուծաբան, տնտեսագիտության թեկնածու, դոցենտ Գայանե Հարությունյանի մասնագիտական վերելքի ճանապարհն ընդգրկուն է և բազմաշերտ՝ հայկական ռազմարդյունաբերության զարգացման հնարավորությունների որոնումից մինչև կոգնիտիվ և քվանտային պատերազմների տնտեսական չափումներ։ Նրա գործունեության առանցքում երևույթների խորը վերլուծություններն են, հայրենանվեր աշխարհայացքը, զարգացման նորարարական ուղիների որոնումը և կանացի նրբազգացությունը թե հետազոտական, թե կրթական և թե վարչարարական աշխատանքներում մարդկայինն առաջնային պահելու հանձնառությամբ։ Նրա կյանքն ու աշխատանքը նվիրված են հայրենիքի բարօրությանը, երիտասարդ սերնդի հայեցի դաստիարակությանը։ Գայանե Հարությունյան, ուրույն հետք գիտական ասպարեզում։ Գիտության ոլորտում գերազանցություն, առաջնորդություն և նշանակալի ավանդ անվանակարգում «Կոչումը կին. Ոսկեկոտ 2025» մրցանակ է շնորհվում Հայաստանի Հանրապետության Պետական Կառավարման Ակադեմիայի գիտական աշխատանքների գծով պրոռեկտոր Գայանե Հարությունյանին։